Մենք բոլորս ունենք ճակատագիր եւ այդ ճակատագրի գծված ճանապարհով էլ քայլելու ենք այսպես թե այնպես։ Ոչ, դա այդպես չէ։ Դա հերթական միֆերից է, որ բոլորը այսպես անգիր արած ասում են ու իրենց սեփական կյանքի պատասխանատվությունը դնում են ճակատագրի, վերին ուժերի, կարմայի ու չգիտեմ էլ ինչի վրա։ Իրականում ի՞նչ է մեր ճակատագիրը, եթե ոչ մեր մանր ու մեծ ընտրությունների համախումբ։ Ճակատագիրը դա այն ուտելիքն է, որ դու այսօր ընտրում ես ուտել։ Ճակատագիրը դա այն որոշումն է, որ այսօր կայացնում ես վաղվա համար։ Ճակատագիրը դա այն փոքր քայլն է, որ անում ես այսօր մեծ նպատակներին հասնելու համար։ Ապա էլ ինչպե՞ս է այն գծված, եթե դու ցանկացած պահի կարող ես հավաքել քո կամքի ուժը, քո պոտենցիալն ու էներգիան և կայացնել մեկ այլ որոշում, որը ոչ նախատեսված էր, ոչ պլանավորված և ոչ էլ նախագծված քեզ համար։ Թող բարձր չհնչի, մասնակցիր իմ դասընթացին և արի միասին փոխենք քո ճակատագիրը։